Մայիսյանի ասֆալտապատ փողոցից դեպի Քարուքանդ Գյումրի, սա դառը իրականության մասին է եւ այն անբարեկարգ փողոցներից մեկը Անի թաղամասում, որը վարորդների հոգուն է հասցրել։ Որտեղ գրած է Գյումրի ցուցանակ, ցուցանակից 3 սանտիմետր են կողմ սկսում է գերազանց որակի ճանապարհ։ Նորոգված ճանապարհներից մեկը տանում է Մայիսյան գյուղ, հետո Հացիկ, Քեթի, Թորոս գյուղ եւ այլն։ Ճանապարհով ամենօրյա երթևեկողների համար հենց Գյումրի մտնելիս է սկսվում չարչարկված բողոքը առայն թե երբեմնի աշխարհի կենտրոնի ճանապարհներն ի վերջո երբ են շատերը տեսնելու տալու կամ միթե բարդեղ խիստ վատթար ճանապարհահատվածներում ժամանակավոր հարթեցման լուծումներ գտնել։ Իանամ ես փոսերի վրա։ Մինչ հիացմունքով հերթական փոստ են ընկնում վարորդները, հնարավոր արտահերթ ընտրությունների անցկացման ֆոնին կենտրոնական ու քաղաքային իշխանությունները գյուղի ու քաղաքի կռվի մեջ են։ Քաղաքային իշխանությունն հորդորում է զերծ մնալ խոշորացումից ու չթողնել գյուղ գցել քաղաքին։ Թույլ չտաք, ես չեմ թերագնահատում, որ ձեր քաղաքին գյուղ կծնեն։ Սա ձեր պատվի հարցն է։ Գյումրեցիները երբեք չեն թողնի Գյումրին քաղաքից գյուղ դառնա, բայց այս պարագայում էլ այլ խնդիր կա, իսկ ինչով է գյուղը վատը։ Փաստացի իրականությունն այսօր խոսում է գյուղերում ավելի բարեկարգ ենթակառուցվածքների մասին, քան Գյումրիում։ Անջատողական այս տրամաբանությամբ էլ կառավարվում է այսօր Գյումրին։ Մի կողմից կառավարությունն է առանձին լուծումներ մշակում, մյուս կողմից էլ քաղաքային իշխանությունն է օրերս ավականու նիստում հաստատում սուբվենցիոն ծրագրերով 48 փողոցների հիմնանորոգման հայտը։ 48 փողոցների ընդհանուր երկարությունը կազմում է շուրջ 23 կիլոմետր։ Քարոզարշավի ընթացքում վարչապետը ետ այցելեցինք Անի ավստրիական թաղամասերը, նաև քաղաքի բազում փողոցներում եղանք ու ուղիղ հանձնարարական եղավ, որ ամեն տարի 25 կիլոմետր ճանապարհ ենք ասֆալտապատելու։ Ստացվում է Գյումրին երկու կողմերից կառավարվում է, բայց ոչ մի գյումրեցի չի զգում կառավարման արդյունավետությունը։ 3-ից 4 ամիս են մնացել ճանապարհաշինական աշխատանքներ իրականացնելուն, բայց ակտիվ եռուզեռ չկա քաղաքում։ Շիրակացի փողոցում նկատելի են աշխատանքների դանդաղեցում։ Որտեղ այդ նախագիծը, եթե չեմ սխալվում, 22 թվականին արված, հետագայում է, որ կետնի վրա սկսեցինք աշխատել, շատ ու շատ փոփոխությունների ենթարկվեց։ Իսկ երբ կլինեն տեսանելի աշխատանքներ կառավարության կողմից խոստացված 15 կիլոմետր ճանապարհների նորոգման դեպքում։ Ինքը միջին նորոգում է լինելու, այն մեր հայտնի Ֆերրեզ ասածը, միջին նորոգում է լինելու, այդ երևի թե շատ կարճ է տևում այդ մրցույթային գործընթացները, երևի թե մենք մինչև ամսվա վերջ արդեն այս ամսվա վերջ մինչև արդեն կսկսենք փողոցները աշխատանքները տեսնել։ Մինչ մարզպետն ու քաղաքապետին փոխարինողը խոսում են այս կամ այն աշխատանքների մասին, հիշեցնենք Գյումրի ցուցանակից այն կողմ կարելի է բարեկարգ ճանապարհով երթևեկել նաև դեպի մարզի այլ բնակավայրեր։ Կզարգանա ագրոտուրիզմը այս ֆոնին բարդ է ասել։ Աստղիկ Խաչատրյան, Ռայա Լազարյան, այսօր։ Գյումրի, թող այսօրվա միջոցառումը ես մենք անգամաբացուցի, որ Գյումրին միշտ եղել է ու կմնա հայոց աշխարհի հոգևոր սիրտը։ Baby House զարգացման կենտրոնի սաները հայրենի տանիքի տակ խորագրով հուզիչ եւ գունեղ միջոցառում էին պատրաստել նվիրված Գյումրի քաղաքին։ Փոքրիկները բեմ էին բարձրացել մեծ ոգևորությամբ, երգի, պարի, ասմունքի եւ բեմական գեղեցիկ կատարումների միջոցով ներկայացնելով իրենց անկեղծ սերն ու նվիրումը հայրենի քաղաքի եւ հայրենիքի հանդեպ։ Baby House զարգացման կենտրոնը քաղաքի լավագույն զարգացման կենտրոններից է, որը որ լիցենզավորված է, ամենաառաջինը դա ասեմ։ Երեխաների մեջ ամենաառաջինը սերմանում ենք հոգատարություն, ընկերասիրություն, հայրենասիրություն, նաև արվեստի հանդեպ մեծ սերը։ Երեխաները գտնվում են շատ ջերմ, շատ հոգատար միջավայրում, անգամ ոչ մի տասիրակ ձայնը չի բարձրանում երեխաների վրա, դա համար առաջին մեր լոզունգն է, որը որ մենք օգտագործում ենք։ Միջոցառման ընթացքում հնչեցին Գյումրուն ու Հայաստանին նվիրված ստեղծագործություններ, որոնք փոքրիկների շուրթերով ստացան առանձնահատուկ ջերմություն ու հուզականություն։ Նրանց յուրաքանչյուր ելույթը պատմում էր հայրենի հողի ազգային արժեքների, միասնության եւ խաղաղության մասին, փոխանցելով այն գաղափարը, որ սերն ու հարգանքը սեփական քաղաքի ու երկրի նկատմամբ պետք է սերմանվեն դեռ վաղ մանկությունից։ Baby House-ը ի սկզբանե ունեցել է շատ հետաքրքիր գաղափարախոսություն, ինչը շատ կարևոր է, ինքը սեր է սերմանում երեխաների մեջ դեպի հայրենիք քաղաք, դեպի ընտանեկան ճիշտ բարքեր,
ու իհարկե դեպի մշակույթ։ Իմ թորնիկները մեծ հաճույքով հաճախում են Baby House զարգացման կենտրոնը։ Շատ գոհ ենք ընտանիքով մեր երեխաների խնամքը, գեղագիտական դաստիարակությունը այս կենտրոնում շատ բարձր մակարդակի վրա է դրված։ Հայրենի տանիքի տակ խորագիրը խորհրդանշում էր համախմբվածությունն ու միասնականությունը, ընդգծելով, որ անկախ տարբերություններից բոլորիս միավորում են նույն հայրենիքն ու նույն արժեքները։ Դալիճը լցված էր ջերմ ծափերով, իսկ փոքրիկների անկեղծ ժպիտներն ու վստահ ելույթները ստեղծել էին տոնական եւ հուզիչ մթնոլորտ։ Միջոցառման ընթացքում հատուկ անդրադարձ կատարվեց նաեւ դպրոց ճանապարհող փոքրիկներին։ Նրանք ներկայացրին գեղեցիկ բեմական համարներ, խորհրդանշելով մանկապարտեզային կյանքի ավարտն ու նոր պատասխանատու փուլի սկիզբը։ Միջոցառումը եւս մեկ անգամ ցույց տվեց, որ Baby House զարգացման կենտրոնում կարևորում են ոչ միայն երեխաների կրթությունն ու ստեղծագործական կարողությունների զարգացումը, այլև ազգային ինքնության, հայրենասիրության եւ մշակութային արժեքների նկատմամբ սիրո ձևավորումը, դաստիարակելով գիտակից ու հայրենասեր սերունդ։ Կանգեր լյուրում է պապ, իմ հին նոր քար, քարերում սեն է խոսում, իմ բարի քար, իմ լյուրում սես։ Դու մի բար ես, բայց մի աշխարհ, դու իմ աջիկ, դու իմ Գյումրի, թող կոպոզներում միշտ մանգան ծիծաղնջի, ու քո կլկլան ու շուրբան երբեք չլռի։ Գայնե Հովանիսյան, Խան Հովանիսյան, Հայկ Գաբրելյան, այսօր։ Տավուշում փորձարկելուց հետո այս տարի էսեն 9-րդ դասարանցիների համար քննության ձևաչափ դարձավ ամբողջ հանրապետությունում։ Շուրջ 37,000 սովորողների 17,3%-ը գերազանց գնահատական է ստացել, անբավարար էլ 1,3%-ը։ Սա մի ձևաչափ է, որով երեխաները սովորում են ավելի ազատ ու անկաշկանդ իրենց վերաբերմունքն ու մտքերը հայտնել այն երևույթների կամ գործընթացների հանդեպ, որոնք իրենց առջև դրված են որպես հիմնախնդիր եւ որը իրենք լուծելու կամ դրա վերաբերյալ կարծիք ու մտքեր արտահայտելու խնդիր են ունենում։ Գրականության եւ պատմության քննությունները միավորվել են։ Երկու առարկաներից տրվել է մեկական տեքստ, որոնք աշակերտները պետք է համադրեին ու վերլուծեին։ Կային եւ պատրաստ երեխաներ, կային եւ երեխաներ, որոնք ովքեր դժվարանում էին։ Այստեղ խնդիրը այն է, որ դա նորամուծություն է եւ դեռ պետք է ադապտացվեն ու եթե ավելի առաջ նայենք, հնարավոր է, որ հաջորդ տարի նման խնդրի առաջ չկանգնենք։ Ըստ ուսուցչուհու սովորողները հատկապես թերացել են մտքերը ձևակերպելիս։ Խոսքի պաշարի պակասից նրանք դժվարանում են իրենց միտքը ավելի հստակ եւ ճիշտ ձևակերպել, հետեւաբար վերլուծական աշխատանքի ժամանակ իհարկե դժվարանում են։ Երբեմն էլ սովորողները միայն կարծիք են արտահայտել առանց գիտական հիմնավորման։ Շարունակում է պատմության մասնագետը։ Ոլորտի պատասխանատու փոխնախարարն էլ նշում է, բացառիկ դեպքեր են եղել, երբ քննություն հանձնողները պարզապես արտագրել են տեքստը, բայց այս ամենի հետ մեկտեղ թե ուսուցիչը, թե փոխնախարարը շեշտում են, էսեն որպես քննություն ներդնելու ճիշտ ժամանակներ։ Կարևոր է, որպեսզի մեր դպրոցների շրջանավարտներ ունենան բոլոր այն կարողությունները, որոնք անհրաժեշտ են իրենց կյանքում հաջողության հասնելու համար։ Իսկ ներկայումս հաջողության հասնելու համար մեխանիկորեն հիշել այս կամ այն տեքստը, այս կամ այն իրադարձությունը որևէ կերպ չի կարող օգնել հասնել հաջողության։ Մենք պիտի սովորենք սխալների վրա եւ շատերն ասում են, որ նախ պետք է ավելի հղկել, ավելի երեխաներին սովորեցնել, ուսուցիչներին վերապատրաստել, բայց ամեն դեպքում պետք է հիշենք, որ մինչև չփորձենք, այդ բաց կողմերը չենք տեսնի։ Ուսուցիչները պարբերաբար վերապատրաստվել են, աշակերտների հետ աշխատել, բայց նոր ձևաչափի հանդեպ անհանգստություն կար թե ծնողների, թե ուսուցիչների մոտ։ Ծնողները լիարժեք չհասկանալով իրողությունը բացասաբար են արձագանքում եւ այդ բացասական ազդեցությունը նաեւ անդրադառնում է երեխաներին, շատ մանկավարժներ նույնպես։ Բայց նախարարությունից հուսով են, որ այդ անհանգստությունները փարատվել են։ Էսեների պարագայում աշակերտները այլևս հույսը չեն դնում ընկերոջից արտագրելու վրա, նշում է փոխնախարարը։ Այս դեպքում երեխաները գիտեն, որ պիտի կարդան ու պիտի վերարտադրեն այն ինչ որ իրենք ուզում են վերարտադրել։ Ինչ վերաբերում է գնահատմանը, ապա պատմության ուսուցչուհին շեշտում է, էսեն լավ արտացոլում է աշակերտի կարողություններն ու գիտելիքները։ Այն երեխան, ով տիրապետում է տեքստի նյութին, գրական տեքստի նյութին, այն երեխան, ով տիրապետում է պատմական իրադարձության նյութին, նա բնականաբար ավելի ուրիշ կերպ կձևակերպի իր աշխատանքը, քան այն երեխան, ով պարզապես սահմանափակվում է հարցատոմսի վրա տրված տեքստով։ Սա էլ խթան է, որ ավելի շատ կարդան, ասում է պատմության ուսուցիչը։ Իսկ փոխնախարարը ընդգծում է, քննություններն անցել են առանց տեխնիկական խնդիրների, նաև հավելում է, ցանկանում են քննությունները եւս էլեկտրոնային դարձնել։ Էմմա Վարդանյան, Արամ Հարությունյան։
Միացյալ Նահանգները եւ Իրանը կրկին փոխադարձարվածներ են հասցրել։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության տվյալով թիրախավորվել են Իրանի հոբ համակարգերը, ափամեր ծռադարային կետերը, հրթիռային եւ անօդաչու թռչող սարքերի արձակման կայանքները, ինչպես նաեւ փոքր նավեր։ Հանրապետության տարբեր տարածքներում պայթյուններ են որոտացել, հաղորդվում է զոհերի մասին։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն էլ հայտնել է, որ հարվածել են Իրաքում, Բահրեյնում, Քուվեյթում, Օմանում եւ Հորդանանում ամերիկյան բազաներին։ Թեհրանը նաեւ հայտարարել է Հորմուզի նեղուցի փակման մասին մինչև ռազմական գործողությունների դադարեցումը։ Տեղեկություններ կան, որ նեղուցում ականների պատճառով 2 նավթատար է պայթել, նաև իրանական կողմը խոչընդոտել է 4 նավի անցումը Հորմուզի նեղուցով։ Իրանական կողմը նախազգուշացրել է, եթե Միացյալ Նահանգները առաջիկա օրերին չդադարեցնի հարվածները, Իսլամական Հանրապետության ուժերը կանցնեն հարձակողական գործողությունների։ Վտանգ կա, որ հակամարտության աշխարհագրությունը կարող է ընդլայնվել։ Ռուսաստանի ՊՆ-ն հայտնել է գիշերն ուկրաինական 379 անօդաչու թռչող սարք խոցելու մասին, ըստ գերատեսչության թիրախում են եղել Վորոնեժի, Ռոստովի, Վոլգոգրադի, Լենինգրադի, Վլադիմիրի, Մոսկվայի եւ այլ մարզեր, Կրասնոդարի երկրամասը, Ղրիմը, Ազովի եւ Սևծովերի տարածքները։ Տամբովի մարզի Կոտովսկ քաղաքում զոհվել է 7 մարդ, 2 տասնյակից ավելի քաղաքացի վիրավորվել է։ Մոսկվայի մարզում նավթաբազա է հրդեհվել, մոտակա տարածքներում տարհանում է իրականացվել կանտուժացներ։ Վլադիմիրի մարզում էլ բնակելի կառույցներ են վնասվել, զոհեր կան Ղրիմում։ Շարունակվող հարվածների ֆոնին Ռուսաստանի պաշտպանության նախարար Անդրեյ Բելոուսովը գերատեսչության կոլեգիայի նիստ է անցկացրել։ Քննարկվել են Դաշնության զինված ուժերի արդիականացման, մարտական գործողություններին աջակցության, օդային հարվածների ուժեղացման, ուկրաինական հարվածների հակազդման եւ ռազմական մատակարարումների հետ կապված հարցեր։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատարն էլ հայտարարել է, որ ռուսական ուժերը մեծացնում են ռազմական արտադրությունը եւ ցանկանում են բուֆերային գոտի ստեղծել Ուկրաինայի հյուսիսում։ Ալեքսանդր Սիրսկու խոսքով Ռուսաստանը չի հրաժարվում տարածքներ գրավելու մտադրություններից։ ԱՄՆ ներքին անվտանգության նախարարը հայտնել է, որ 2025 թվականի սկզբից Միացյալ Նահանգները լքել է ավելի քան 3 միլիոն անօրինական ներգաղթյալ։ Մարկ Վեյն Մալինի խոսքով անօրինական միգրանտների ձերբակալությունների թիվը շարունակում է աճել։ Գերատեսչությունը գրեթե ամեն օր ձերբակալությունների քանակով նոր ռեկորդներ է սահմանում։ Պաշտոնյան մանրամասնել է, որ 3 միլիոնից 1.6 միլիոն ներգաղթյալն արտաքսվել է ԱՄՆ ներգաղթի եւ մաքսային ծառայության ջանքերով, մինչդեռ եւս 1.4 միլիոնը հեռացել է ինքնակամ, օգտվելով կառավարության ֆինանսական աջակցության ծրագրից։ Մալինը հավելել է, որ ամեն օր ձերբակալվող անօրինական ներգաղթյալների մոտ 70%-ը հանցագործություններ կատարած անձինք են։ Նաև ըստ նախարարի ստուգումների արդյունքում հայտնաբերվել են Միացյալ Նահանգների քաղաքացիություն չունեցող 250,000 անձ եւ 400,000 մահացած մարդու անուն, որոնք գրանցված են եղել ընտրություններում քվեարկելու համար։ Ավելի վաղ ԱՄՆ-ում նոյեմբերին նախատեսված կոնգրեսի միջանկյալ ընտրություններին ընդառաջ Դոնալդ Թրամփը հայտարարել էր ամերիկյան ընտրական համակարգի խոցելիության մասին։ ԱՄՆ-ի հակառակորդները, այդ թվում առնվազն Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը եւ Հյուսիսային Կորեան ունեն ԱՄՆ-ի ընտրական ենթակառուցվածքին վնաս հասցնելու հնարավորություններ, նշել էր Սպիտակ տան ղեկավարը։ Թրամփը հավելել էր նաեւ, որ Չինաստանն ապօրինաբար հասանելիություն է ստացել ամերիկացի 220 միլիոն ընտրողի տվյալների եւ փորձել է խանգարել իր վերընտրվելուն։ Մոսկվան եւ Պեկինը հերքել են բոլոր մեղադրանքները։ Դիանա Գասպարյան